Սակայն ակտը հրապարակվել, դա նշանակում է, որ պետք է նեղել, ճնշել է տվյալ դատավորին, կարծում եք ճիշտ է, ժողովուրդ ջան, թողենք, Մանվելի, ուրեմն լսեք ինչ եմ ասում, ով որ անում է պետք է խիստ պատժել, Մանվելի խնդիրը չէ, ժողովուրդ ջան, մենք այսօր այս երկրում մենք ենք ապրում, ինչ է, ես ուզում եմ այս երկրում արժանապատիվ ապրել, ես չեմ ուզում համացանցը բացեմ, ինչ-որ մի, չգիտեմ, չեմ էլ ճանաչում, ինչ-որ մեկը տեսնեմ ինձ վիրավորում, մենակ դրա համար, որ Մանվելի շահերն եմ, տարիներ առաջ ուրիշի շահերն էին ներկայացնում, ասում էին խեզ պաշտպանում, հետո այդ մարդուն հերոս սարքեցին, այսինքն այդ մշակույթը պետք է մենք ձևավորենք վերջնաշով։ Եթե մեր իշխանությունը լեգիտիմ չլներ, ես կարամ հասկանամ, դիմադրության իրավունքը կարող եմ հասկանալ, ձեր կողնել կանգնել, բայց եթե մենք փաստում ենք, որ իշխանությունը լեգիտիմ է, նման դեպքում պետք է օգնենք այդ իշխանությանը, որպեսզի դուրս գանք այս փոսից ազգովի և կարողանանք հզոր, ընդհանեն ասածած դա է, և շատ կարևոր է, որպեսի ոչ թե նայենք, թե ով է անձը, այլ պետք է նայենք, թե անձի որ իրավունքն է խախտել, որ փորձենք պաշտպանենք։